Արևը բացել վերք Մասիսի, արյուն էր ցողում արշալույսի մեջ, բանալին ճհեղջ կուտակել խորքում, արտասունք նահի կոհակ առ կոհակ, ցավի ջերմակում վիշտ էր հեկեկում, լճի փեշի տակ ձորում մոտակա, եղեռնով դեպի իր մահն էր քայլում մի ջահել տղա, նա լուռ քայլում էր հիշում սարսափով, ինչպես մորթեցին ազգակիցներին, ու քրոջ ճիչն ինչպես օրոցքում հանգավ, ինչպես հրաշքով ինքը դուրս պրծավ, փախավ պահվելու հին մարագի մեջ, բայց մի աղնախուն կես ճամփից բռնեց, տարավ տվեց ասկյարին, որ վերջացնի մի հարմար տեղում, կանգնիր, հերիք է լսել թիկունքից, ու վերջին անգամ, երբ տղան նայեց ծովին հարազատ սարերին ծաղկած, խնդրեց ասկյարին, հորս երգն երգեմ, հետո սպանիր, դե լավ, սկսի, դլե յաման, ասկյարը սառել նայում էր տղին, նայի, ողջ կյանքում չէր լսել այդքան հոգիներ տանջող ցավատանջ, մի ձայն չէր ուզել նրան երգ հայերեն, բայց այս ինչ երգ է, օ, իսեր Ալլա, ու ասկյարն ընկավ մտածմունքի մեջ, նայեց երգասող անզեն տղային, նայեց երկնքի անսահման սրտին ու որպես կյանքի հողեղեն վկա, հրեց տղային մաշալա գնա, տղան շուռ եկավ երգը շուրթերին ու երբ հասել էր արդեն քարափին, ասկյարն սթափեց, նայեց իր դեմի փախչող հայ որդուն, նայեց ձգանի պաղ հրացանի ու սովորույթի ուժով անկոտրում, ինքն էլ չիմացավ ինչպես կրակեց, որ երգն ու տղան և ժայռից ընկան, ձորն արձագանքեց. «Վայ, դլե յաման»։